անցումային տարիքում ինչքան կարևոր է ճիշտ խնամքը, չէ՞, որովհետև տղաների մոտ եմ ես հաճախ տեսնում, որ խնդիրներ կան, ու եթե ճիշտ մասնագետի մոտ չգնաս, մաշկից ճակատագիրը սխալ ուղղությամբ կգնա, որովհետև կարող են նենց հետքեր լինել, որ երբեք չանցնեն։ Իմիջիայլոց նոր խոսում էինք երիտասարդ աղջիկների մասին, հիմա ուզում եմ ասել տենց միջին տարիքի կանանց հետ կապված, որ մենք հասկանում ենք, որ այդ բոլոր բանջկաները, այդ ամեն ինչը լավ է, սիրուն է, բայց դրանք ինչ որ էլիքսիրներ չեն երիտասարդեցնող։ Եվ բնական է, որ տարիքի հետ մեր մաշկի հետ տեղ են ունենում պրոցեսներ, որոնք բանջկաներով, շիճուկներով, որոնք մեր մաշկի արտաքին շերտը ու մի քիչ գնում են ներս, այն խորքային մասում չեն կարող ոչ մի կրեմ, ոչ մի շիճուկ ամենախորքի հետ չի կարող աշխատել, ճիշտ է։ Բջիջները չենք կարող վերականգնել։ Չենք կարող։ Դրա համար մտածել, որ ամենաթանկ կրեմները կգնեմ, ամեն ինչ կվերցնեմ ու մաշկը սենց կլինի ոնց որ 20 տարեկանում, բնական է, մենք հասկանում ենք, որ դա այդպես չէ։